ինչպես որ գիտեք մի քանի շաբաթ է գոհսինք Քրիստոսի ուսուցումներու մասին զորս մեզի հանքիստ բիդի դա այս անոր համար պետք է մերնիտ կփոխե Քրիստոս իր ուսուցումները սովեցնե մեզի եւ մեզի գսե որ երկու հիմնական սխալ ունի թուք մարդը չեք ճանչնար եւ աստվածը չեք ճանչնար Հետևաբար շատ օգնած եք, շատ հեռնավորված եք սխալ կաղապարներով, թուք սեր գյանքը շիրակ չեք ապում։ Եվ սկսանք մենք խոսելու, թե Քրիստոս ինչպես կփոխե մեր միտքը, մեր հասկացությունը մարդու նկատմամբ եւ Աստուծո նկատմամբ։ Եվ անցյալ շաբաթ սեզի խոսելու սկսա, թե Քրիստոս ինչ տեսակ աստված կարոսեց, ինչպիսի աստված ծանոթացուցնեցին։ Եվ հիմնական երկու տարբերություններով մասին խոսեցա Նիկոդիմոսի օրինակով։ Նիկոդիմոս հրեա վարդապետ ուներ, 70 տարեկանին հասած էր, անկիր գիտեր սուրբությունները, իրենց ձեսերը, ամեն ինչը, եւ ինքը կդարձեր, որ ինքը աստված կճանչնա։ Եվ Հիսուսի հետ խոսացության ադեն, Հիսուս անորդացավ եւ սավ, որ կիտես սսավ, եթե մեկը վերստին չծնի, չի գնար աստուզը արկայության մտներ, եւ այդ մարդը չի գնար ճանչնալ աստված։ Ուրեմն ճանչնալու մի քանի աստիճաններ կան, չէ՞։ Զորնակ մեկը գնա սել, որ դրաս պետք ամուսնանաս, քեզ համար ահավոր աղջիկ կտա, անունը Սիլվա է, և ասիգալ նկարն է։ Հիմա սեր դրան ճանցավ այդ Սիլվան, չէ՞։ Կնանք սելոց ճանցավ, անունը կիտե, ինչի գնումանի երեսը կիտե, դարիկը կիտե, պաներմը կիտե, այց մենք կնանք սելոց իրաբես սերդղան զանութ է Սիլվայի, ճանցած է։ Հետո ինչ կնես, պետք է զանութանակ, ուրեմն ընտանիքները կողքովի գուկան և աղջիկ տեսին գերտցվի, ուրեմն գտեսնե ծերդուղան Սիլվայի մասին։ Հիմա գտեսնե, ճանցավ, չէ, ծանոթացավ, հիմա նկարով չի գիտեր, անունով չի գիտեր, բայց նաև գիտեր, իր էությամբ գիտեր, իր ցայնը դրսե, բայց Սիլվան իրապես ճանցավ, այո, ճանցավ, բայց դագավին ինչ պետք կլա, միասին թուրս ելեն, կան, խոսկապլլա, նշանու կլա, և այս բոլորի մեջ այդ ծանոթությունը ինչ կլա, կնթանա, կհարաճանա, հետո գամուստանան, գնանք սել, որ հիմա ճանցավ Սիլվան, գնանք սել, ուրեմն դրամը երկա իր հոր գսե, որ հայրի գսե, որոշ մշակույթներ կան եղեր, հոնդե ամուսիններ առանց ճանչնալու ամուսնանան եղեր, մինչև ամուսնանան իրենց ամուսինները չեին ճանչնան եղեր, դրաս գսե, աշխարի բոլոր ամուսնությունները այդպես են արդեն, մինչև ամուսնանան չեն ճանչնան եղեր, ուրեմն երբ որ ամուսնանան տարիներ կանցնի, զավակներ կունենան, հետո կճանչնան իրար, նայեցեք ճանչնալու որ կան աստիճաններ կան, չէ, նույնը աստուծո մասին է, պտտիկ մենք մեր քաղաքի փողոցների Երևանը մարդոցացնենք և ասենք որ աստված կճանչնաս, հարկավ ես անաստված չեմ, 90% հավանաբար գիտենսե որ ես հավատացյալ եմ, ես աստված վիճանչնամ, անաստված չեմ ես, շիրակը անիկա աստված ճանչնալու մակարդակ ուներ, հետո մեկը սուրքիկ արնե եվ գարդա, նորեն աստված գրնա ճանչնալ, ասիկա աստված ճանչնալու մակարդակ ուներ,
Հետո աղոթելու սկսի, աստուծո ժամանակ անցնում է, ասիգյալ աստված ճանաչողություն է, ծոմփն է, բախփն է, աստծո մասին զրույցի, աստծո մասին քրքեր գարտա, աստծո մասին փաստախոսություն դա, աստծո մասին քարոզ դա, այս բոլորը աստված ճանաչելու մակարդակներ են. Բայց Ձեր Հիսուս Քրիստոսի այդ հիմնական դարբերության մասին, հիմնական դարբերության մասին, այսինքն այդ աղջիկներին նկարը տեսնելու և ամուսնանալու և զավակ ունենալու այդ տարբեր մակարդակներու մասին, ուրեմն Ձեր Հիսուս կսե, որ կարելի է Աստված այնպես ճանաչել, որ դուք ձեր միտքեն անգամ չգրնար անձնության իրա, որովհետև ընդհանրապես դուք Աստծո մասին երբ որ կմտածեք, ընդհանրապես ցած մակարդակների ճանաչողության մասին կմտածեք. Ձեր միտքեն երբեք չանցնելու, որ դուք Աստծո հետ շատ խորուն հարաբերություն գրնաք մշակել և շատ տարբեր գրնաք ճանաչնալ Աստված և այդ ճանաչողության ճամփանալ և որ Աստված ձեր մեջը կմտնե, Աստծո հոգին գուքա ձեր մեջը կպնագի որպես տաճար, ներսեն գուքա, ուրեմն Ձեր Հիսուս խոսեցավ այն Աստծո մասին, որ գրնակալ մեզի հետ ապրի, մեր հոգի մեջ ապրի, այդսեք որ մենք ասիգա գխոսինք, դագավին ասիգա որպես չիրություն գրնամնալ, դրաս այս աղջիկայիտ գրնաս ամուսնանալ, այո կարերնություն մնե, հետևապար Աստված գրնամտնել մեր մեջը, Աստված գրնա պնագիր մեր մեջը, Աստված գրնա մեզի հետ ունլալ, այս կարերնություն մնե, մարդոց մեծամասնությունը կմնան գրոնական մագարտակի վրա, առանց հոգևոր մագարտակին բարձրանալու, ինչ է դարբերությունը, նայեցեք գարտանք Հովաննու ավետարանի 7-րդ գլուխը, Հիսուս ամեն ծադիկին դաճար գերտար, ուրեմն քրիական դոմ մներ ծադիկը նաև և շապատներ կբերեր և հետո 100,000-ավոր մարդ կհավատեր, դաճարին սուրճը կթարնային, զոհեր կմորթեին, 1,000 հոգիներով երջախում կար, աշխարհի ամեն տեղեն ուխտավորներ ուկային, քեցիկ տաճարեր, քարերը կփայլեին, քմպետի ոսկի են շինված էր, 7,000 քահանա կծարայեր, քանի հատ 7,000, ուրեմն զորավոր ինչ կա, գրոնական երևույթ կա, չէ, այս է գրոն կրուսես, ավելի փառավորը չգրնարում, բայց Հիսուս այդ բոլորում ներկա գրլա, հետո ժողովուրդը գտի դե, գնայի իրենց երեսները գախ, հոգներն, իրենց ոտկեր հոգները, մեջքը հոգները, հիմա դոնը գտի ավարդի, և Հիսուս գնայի, որ ոչ մեկ բան չէ փոխված այս մարդուց կյանքի մեջ, եկած են Աստված բաշտած են, ամեն ինչ ուրեր են Աստուծո համար իրենց ներիքը, իրենց տարիք ամեն ինչը դվեր են, բայց ինչպես եկեր են բարապ, այդպես կերտան, գրոն կստացած են, գրոնական համբուրած են, և ասոր վրա Հիսուս գելլ է և դոնի վերջին մեծ օրում Հիսուս կանգնած էր, աղաղակեց և ասեց, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ կա և խմե, ինձ հավատացողը ինչպես չիրքը ասում է, նրա թորից, նրա ներսից կենդանի չրերի չեդեր կպխի, սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրա հավատացողները, որովհետև Ձեր Սուրբ Հոգին դրված չէր, որովհետև Հիսուսը Ձեր հարավորված չէր, ուրեմն Հիսուս ինչ կսե այս ժողովրդին, կսե որ գա դարբեր տեսակի ապրում, եթե մեկը ինձ հավատա, կյանք ունենա ներսից,
lazım. Yankuka çürevi ahtırmer gibi hıyırmaçız. Nur yankunena. Ayt çürimasın borgu hosi sus inçe yeğer hokiyimasın. Asuzo hokiyimasın. Sur hokiyimasın. Bor visus gibi hosi. Uyaman Մենք պետք է շատ լավ հասկանանք, գարելի է մեր հավատացյալ, մենք հավատացյալ ենք այդ հրյաներով ես, և գարելի է մեր մեջը գենտանի չուրերու աղբյուրը չի լինի։ Մենք կրոնական ենք, մենք կրոնավոր ենք, քահանավարտաբեթ ենք, մենք հավատացյալ ենք, մեր հավատքի պետքերը դեպի բերենք, այդ գարելի է այդ հոգին մեր մեջը չբուբլա, չխորթի, չփխի, և մեզի կյանք չդա։ Ուրեմն, դեր Հիսուս Քրիստոսը որ մեզը թուք ձեր կյանքի մեջ փամը փոխվի գուզեք, փոխչեք ձեր կյանքը, և շիդակ է, և գսկակ, որ ձեր մեջ փամը գչորնա, ամեն օր գչորնա, և գցանցրանա, փամը փոխվի գուզեք ձեր կյանքի մեջ, բայց սխալ դեր գպնվեք անիկա, թուք արդաքինի մեջ եղած փոփոխություններով գուզեք հասնիլ անոր, կգենակ ձեր բան մեջ գսեք, որ գցանցրանամ, փամը պետք, ինչն եմ, վարակուրները փոխեմ, խնդիրը վարակուրներ են, հայելի մեջ գնայիք, այս հակուստը շատ հինցավ, նոր առնեմ, թերևս կփոխվիմ, հերախոսս պչիչայինը հինցավ, եթե նոր առնեմ, դարդեր բիտ ուզկամ ես, սա օտոն լավ է, ախ ես այդ օտոյի մեջ նստեի, շատ լավ դուլար, ամարանոցում երտայի այսպես մեկ երկու ամիս ծովե ձեր կնստեի, բարգեի արևիններ, շատ լավ կարինցի, Եվ այս կփորձեն մարդիկաճախ, երջանկությունը, երանությունը կփնձեն, իրենց այդ չորցած վիճակը ուզեն թարմացնել, բայց չեն գիտեն, որ բոլոր թարմացումը, բոլոր նորոգությունը ներսից թույլ կուկա, բոլոր մեծնալը ներսից թույլ է, ձարը ներսից թույլ, դերև գլա, ուդուկ գլա, ուդուկ գլա, Ներսեն թուս կմեծ նամանուկը, և երջանկությունն ալ այդպես է։ Փիլիսոփամը դա Արիստոտել, իրեն գուկան և գսեն, որ չդեմինչ սենատորը շատ ներվային էր, և բժիշկը անորսավ, որ պետք է օդոփոխության երթաս, Եգիպտոս երթաս, անկացած է Եգիպտոս, բայց փամը չէ փոխված։ Հիսոպան գսեր, որ արգավ չկողվիր, ինձ ինձնալ միասին դարավ անոր համար, ինձ ինձնալ միասին դարավ, ուրեմն մենք չենք գրնար մեր շուչը պոխելով, մեր հակուստը պոխելով, մեր ճաշը պոխելով, մեր ընգերները պոխելով, նորոգվիր, մի կիչ կպոխվինք մենք, այդ հիմնական պոխությունը ներսից կուկա, ներսից կուկա. Մարդում մեկը բարդեզի մեջ պամը գպնձ է, գրացին գուկա, գսե ինչ ես պնձում, գսե ոսկի լիրա, ոսկի տրամը սկորսում, սուսի անիկա պնձում եմ բարդեզում, գսե ես հակեզ ոգնեմ, բարդեզին որ գողմը գորսում, այդ գողմը, այդ գողմը, գսե որ բարդեզի մեջ չեմ գոր Bir de kıtne, bir milyon darı pındıra bir de kıtne, boş, honçak olsun tutarız. Kima, martik yerçan gütünü kıpındıran, martik yol okutuyun kıpındıran, ur kıpındıran, tursu kıpındıran. Çünkü abeli musab ore. Ya bu anonsu ses var, nersene ait yol okutuyunu. Nersen bir dika ait yol okutuyunu. Bu nersi paner mi bir bada? Paç nersi bir tarına inşe hon mute, çe?
քանի հոգի ինքնիր հետ իրապես 10 վայրկյան գրնա կենալ եւ գրնա չմանալ ինքին ինքնիրան չէ կցանցնանակ կամ հերուստացույցը կպանակ կամ մեկում կզանքեք կամ գելլեք ներվային կպտտիք պետք է պամ մունեք պետք է թուրսը թուրսը լա ուրեմն դեր Հիսուս կսև որ այնպես եվ որդուք ասված թուրսը կպնդրեք շատ կպնդրեք որովհետև թուրսը ինչ որ կպնդրեք ասված հավանապար սեր կտնելիքի առարացներ կտնա հիմա դաճար գուկակ չէ եթե ասված սեր սիրդին մետ չեք կտած ոստետ սեր կտնելիքը մարմար է արձատ է դաղտակ է այս կեիցիկ պաներեն անոնք միրի կտնել Եվ անոր համար շատ մարդիկ ու կան գնային հաղսեն, լավ եկսեն, մոմը գվարը գերտա։ Աստված կսե Հիսուս Քրիստոսը, աստված գուկա ներսից, աստված գպխի ներսից, եվ երբ որ գպխի, այնադեն այլևս թուն, կին մարդը չես կրնարդա, գպխովիս, գնորովիս, նոր առարած կթարնաս, այլևս աստուծո հետ միասին ապրելու կսկսես։ Այն ինչ որ չորնալու վրա եղած զաղիկը չուր կթափեք, ինչ կլա, մեկերի մեկ ինքսին կգտնե, չէ, ինքսին կթարնա։ Այդ տեսալ, դեր Հիսուս կսկսեց, որ սեր կյանքի բոլոր դժոխքությունները, սեր կյանքի բոլոր թշվառությունները, Սերգյանքի բոլոր արգածները, բոլոր հիվանդությունները, բոլոր մահերը, ռուքան, որովհետև դու քիչ աստված ունիք, աստված քիչ է Սերգյանքի մեջ, բայց դու չեք հասկանար, դու կսեք, որ չէ հասակ զգարջ, այդ է խնդիրը, դու կսեք, որ չէ թրամ զգարջ, այդ է խնդիրը, դու կսեք, որ սա չգա, այդ է խնդիրը, Հիսուս կսեք, որ չէ, այդ խնդիրը, այդ չէ, դու նստեր ձվեցար աստուծուն ումանությամբ, դու նստեր ձվեցար որպես մեկը, որ առանց աստուծու միշտ բագասավոր դիրեց Անոր համար Սուրբ Օգոստինոսի գսե, ով դեր գսե, գաղոթե, թուն ստեղծեցիր մեզ թունքեզի համար, և մեր սիրդերում վեղ պատրաստեցիր թունքեզի համար, և մեր սիրդերի եպեք հանքիս պիտի չկտնեն, ինչև որ կեզ մով լեցվում, հոնդը անոր համար շինբազը, մտածեցեք, որ դու մգշինեք սկում, ամեն ինչ կա հոնդը, աթորներ, սեղաններ, ամեն ինչ, այս հոնդը մարդ չապրիր։ Հիմա ինչ է այդ նույնը, իր նպատակը հաջողած չեն։ Հիմա մողմը ինչ ասել է առանց փոցի, ինչ ասել է, ոչինչ, իր նպատակը իրագործած չէ։ Հետևաբար մենք շարական մը ունինք և գսե, որ ով դեր գսե, կեզի չավադացող մակ չէ, ուրեմն, իրապես, եթե մեկը աստուծո չհավատա, աստուծո մով լեցված չէ, պակաս է, այս լամպուշկաներով ես, եթե էլեկտրականություն չգա ինչ է անի, որ զատ մնա, ուրիշ ոչինչ, մարդ մարդ չէ առանց աստուծո Եմ մենք այդպես ստեղծվեց են, սկիսպեն աստուծո միտքը այդպես էր, որ աստված միշտ մեր մեջ ուներ, և ինչ որ ուներ ինքը մեզի հետ պաշներ, իր կյանքը, հավիտենական կյանքը, իր սրբությունը, բայց մենք մեղանչեցինք և այդ կապը խզվեցավ, և այլևս մենք հոգևոր արարած ուրալեն հատվեցանք, մերանք հոգևես, անասնական մագարտակի մեջ ունդան Եվ այլևս միայն անասնական էներգիայով գապրինք մենք, անասուններու պես կձնինք և անասուններու պես կմերնինք, բայց աստված անոր համար չշինեց մարդը, աստված չշինեց, որպեսզի այդ էլեկտրականությունը միշտ մեր մեջ ուղղա։ Միշտ կապված ունենք մենք աստծո հետ, և ինչ որ աստծո մեջ կա մեզի անցնի, հավիտենական կյանքը այս
Հետևաբար հավիտենական կյանքը սա չէ։ Մենք պիտի մենենք եւ աստվածամեսի ավոր այսպես թրախ պիտի ծնե, մենք այլ այսպես պիտի ապրինք, չէ։ Հավիտենական կյանքը ոս սկսվի։ Եվ եթե ոստե չսկսի, երբեք չսկսի։ Մենք այս մարմինի մեջ վերստին դեպքի էլեկտրականության հետ կապ հաստատենք։ Եվ այրող, բարող լամպուսկաներու վերած։ Եվ ասիկայա գլա միայն ու միայն սուպոտի և որգմութնե մեր մեջը, և մենք անոր հետ նոր գյանք ունենանք։ Նոր գյանք ունենանք։ Հիմա հարցումը սա է, մենք ինչպես պիտի անցնենք գրունական գյանք են, հոգևորական գյանք։ Այդ սել չէ, որ եվ որ հոգևորական գյանքի գանցնի, գրունական գյանք այլևս անգարևոր է։ Որոշ մատիկ այդպես կասնան, այդպես չէ։ Բայց պետք է գրունական գյանքը մեզի այնպիսի հասունության պետք ասնե, որ մենք այլևս միայն գրունական սիլիկներով, գրունական օրենքներով չէ, այլ Աստուծո հետ միասին ապրենք, Աստված ճանաչենք։ Ես Իրլանդայի, ոնդե մի քիչ ուսում արել, ոնդե կաթոլիկ քահանա մի ջանսա, ինքը իր մեկ փորձառությունը պատմեցինսը, սա որ Իրլանդայի քղերեն նեգուն կացի, ոնդե պատարակելու և այլն, ոնդե եգեցական չիկար, ես պատարակեցի, հետո քղի մեծավորին դունը մնացի այդ շերը, առավորուն ացնսա նախաճաշի համար, Խոհանոցեն Գանդիգյանը հին լատինական շարական մկերք էր, քեցի ցայնով այդպես, որ այսինքն քահանաները նույնիսկ չեն գիտեր, ուրախացա, հետո նախաճաշին ստեցանք, ասի որ դիկին ինչ ավոր ուսի շարական երկեիք, սեր ցայնը այդպես, սրդանց երկեիք, դիկինը ասավ որ ես կսավ այդ շարականը երկեմ զու ետելու համար, խաշելու համար, եթե այդ շարականին երեկ տունը երկեմ, զուն չիչ է պասկրվա, եթե հին տունը երկեմ նա, կատարյալ է պասկրվա։ Հիմա ասիկա շատ տիպիկ է իրականության մեջ, մի կարձեք, որ այս եգիցի մեջ եղած բոլոր արարողությունները Աստուծո գերքան, կամ Աստուծո համար է իրավես, իրավես բոլոր եկող ժողովուրդը Աստուծո համար գուկան, Բոլորը մի քիչ այս մակկային մտորումներ դանդեր, եթե մուն թուկալ գսկակ, թե սեր մեջի գսկակ, եթե եգեիցականներու մեջ գսկականի դա, ուրեմն պետք է մենք գրունականեն ավելի խորը պետք է իջնանք, ավելի թափանցենք մենք Աստուծո հետ խբելու, որպեսզի թե մենք կյանք ունենանք, եթե Աստուծո կամքը կատարվի մեր մեջ։ Մի աստվածյան գրոնկներու մեջ, ինչպես ասենք, մտքի մի քիչ գրբվածություն կա, անիկալ գրոնական գրոնքի պատմության հետ կապ ունի։ Հիմա նայեցեք սուրքիք ունենք, չէ, հիմա եթե ձեզը հարցնեմ, ով քրեց ասիկա, ով քրեց ասիկա, ով քրեց ասիկա, ոստեք մատկային չիրեր են, ով քրեց ասիկա, մարկարեները քրեց, չէ, Ավետարանս Հովաննու, Ավետարանս Մատթեոսի, Եսայի Մարկարեի Կիրքը, Երեմիա Մարկարեի Կիրքը, մարկարեներ քրեց, բայց եթե մարկարեն քրեր է ինքը, մենք ինչ ավադանք մարկումը քրածին, հա, ուրեմն ինչ կսենք մենք, պատմության մեջ գային մարդիկ, որ սուրբ էին անոն, Աստուծո մոտ էին, և Աստված ընդրեց անոնց, և անոնց մեջ մտավ, անոնց մեջ շնչեց, անոնց խոսեցավ, և անոնքալ ժողովրդին խոսեցան, և մի քիչ ալ խոստեղ քրվեցան։ Եվ այսպես մեր միտքը կպատրաստվի, որ
ասված փոսեցավ անցյալի մի քանի մարգարեներ բանոն քրեցին եւ հիմա մենք պետք է իրենց կրազները գարտանք եւ հետեւին հա ասված այդ մարգարեներ ու ցեսով օրենքն է դուք մենք անոն հետեւին հիմա ասիկա նիկոդիմոսի հավատքն է հա ասիկա նիկոդիմոսի հավատքն է եւ նաեւ շատը քրիստոնյաների հավատքն է քրկերը քրել են Սուրբ Հոգիով լեցված մարդիկ եւ մենք ալ պետք է ինչ ունենք իրենց կրածները հետևից հետևաբար մեզի համար հասանելի եղած միայն ինչ է իրենց կրածն քրել դու ուր է ասվածքի դու ուր է ուրեմն Հիսուս եկավ սաղ որ սեզի ես խոստում մու ունեմ թուք ամենքդ մարգարեվի դուրլակ ամենուտ խոստում գուդան, որ թուք մարգարեական այդ փոքրիով դիրիլեցիս։ Ամենեն փոքրից ամենեն մեծ։ Եթե կհետևիք ինձ։ Հետևաբար Քրիստոսով եկած այս, այս տարբերությունը։ Ոչ թե կինգդագարանի քրքերը քիչ էին, նոր գդագարանի եկավ մի քիչ ավելի հաստացավ քրքը, Հիսուս հանուր համար չեկավ։ Հիսուս քիչ առաջ ու խոսած այդ կզված կապը միացնելու համար եկավ։ Մենք անասունի մագարտակի վրա ենք, ինչու մեղքի պատճառով այդ հոգևոր խզումը գար։ Մեղքին բադիժը ինչ էր մահ։ Ուրեմն Քրիստոս եկավ այդ մեղքի բադիժը խաչին վրա դրեց եւ հարություն արավ, երբին քան համբարձավ եւ հոնդեն Սուրբ Հոգին ուղարկեց։ Եթե Պենտեկոստի օրը այդ Սուրբ Հոգին մտնելու սկսավ բարձ մարդկանց մեջ, բոլոր Քրիստոսի հավատացողներուն մեջը, եւ այս խոստումն է Քրիստոսին։ Քրիստոս այս հաջողեցավ։ Եթե Քրիստոս ասիկա չհաջողեր, մեկ մարգարե ավելի, մեկ մարգարե բաց, ի՞նչ է։ Չէ, Քրիստոս ավրված մարդկանց շուկելու եկավ։ Մեծ բժիշկն է ինքը։ Բայց ամենամեծ խնդիրը մարդու էության մեջ ասվել խզվիլն է։ Այդ կապը, այդ կենսական, այդ կենտանական հոգևոր խոսանքին գտրվիլն է։ Եվ Հիսուս ասիգա ուծելու համար եկավ։ Եվ երբ որ խոսք առաջելոցին մեջ կգարտանք Պենտեկոստի օրը, եւ Սուրբ Հոգիով լեցվեցան, օդար լեզուներով կխոսեին, եւ ամեն մարդ ասում որ ինչ է այս երևույթը եւ Պետրոս Արաքյալը այդ երևույթի մասին խոսեցավ Հովել Մարգարեի մարգարեությամբ ուրեմն Հովել Մարգարեն 500 տարի առաջ արդեն մարգարեություն ուրացար Քրիստոսան Հովել Մարգարեի ցերկովն ասված է Եվ գլինի վերջին օրերում ասում է Աստված, որ իմ հոգուց գտապեմ ամեն մարմնի վրա, եւ ձեր որդիները, եւ ձեր աղջիկները կմարգարեանան, եւ ձեր երիտասարդները դեսիկներ կտեսնեն, եւ ձեր ձերերը երազներ կտեսնեն, եւ իմ զարաների վրա, եւ իմ աղախինների վրա, այն օրերում իմ հոգուց գտապեմ, եւ կմարգարեանան, Եվ նշաններ գտամ վերևը երկնքում եւ նշաններ ներքևը երկրում արյուն եւ գրակ եւ ծխի մարախուղ արեքա գխավար գտարնա եւ լուսին արյուն դիրոջ մեծ եւ երևերու օրը թեր չեգած եւ գլինի ամեն ով որ դիրոջ անունը գգանչե գկրկվի Ուրեմն Հովել Մարգարեն այս ասած է։ Ուրեմն Հովել Մարգարեն ինչ կսե։ Ես Մարգարեն եմ կսե։ Այս Աստված կսե, որ ով ու գիտի կա, այս մարգարեական շնորհքը բոլորին վրա պիտի թափվի, բոլորին պիտի դրվի այս մարգարեական շնորհքը։ Այսինքն ես մարգարեի պես գրնամ իմ մեջս Աստծո հետ հարաբերություն հաստատել։ Եվ այդ շնորհքը սիրելիներ եկեղեցի մեջ է Պենտեկոստեյեն վեր։ Եվ ամեն մկրտությամբ մենք կստանանք այդ հոգին։ Կծնենք եւ այդ հոգին դուքա մեզ հետ կապ կհաստատեն։
Հիմա մի դուսեք, որ շատ լավ ես մի դուսեր եմ, իմ մեջ համը չեմ ուսկար ես, համը չգա, այդպես մարկարի և այլնալ չեմ ես. Հիմա սիրերիներ, եվ որ այս մարկարի ուտին դարթանք, հայտնի է, որ ասիկա ինչի համար է, վերջին որերվ համար է, վերջին որերվ սե այս գիտուլա, հատուկ երևորդում է, ուրեմ ուն պենտեկոստեի այդ առաջին եգեիցին հատուկ ժամանակներ, որ Քրիստոնյությունը պիտի ծագեր և Սուրբ Հոգին տապվեցավ։ Եվ նման երևույթը Քրիստոսի եւ օր քալը մոտենա, նման երևույթը պիտի երևի երկինքի մեջ, այսինքն շատ երևերի գետ։ Իսկ Սուրբ Հոգի ներկայության քուն նշանները դեսիկներ դեսնել, ցայններ նսել և այլն չեն։ Բողոս Առաքյալը, որ ուներ այդ բոլորը, Սուրբ Հոգի այդ լեցունությունը, գաղադացվող նամակին մեջ գսե, որ Սուրբ Հոգի բուդուները, որ մեկում մեջ Սուրբ Հոգին գա և Սուրբ Հոգի շարժման մեջ է, ինքը մի քիչ դատեր կմտածե։ Սաբես գսե, այս հոգու բուդուղն է, հոգու բուդուղն է, սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, փարություն, հավատք, հեզություն, ժուժգալություն, այսպիսիների թեմ օրենք չկա, բայց նրանք, որ Քրիստոսին են, իրանց մարմինը խաչ հանեցին գիրքերով և ցանկություններով միասին։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվինք, սնաբաց չլինինք իրար կրկվելով և իրար վրա նախանցելով։ Ուրեմն, ոստե Բողոս Առաքյալը Սուրբ Հոգիի բուդուները գտնե այն ինչ, որ մենք քնական մարդկությամբ կարող չենք։ Հոգին այդ գնե, անցյալ շաբաթ ոստե եղողներուն ես հոգիի սահմանումը գտնեմ։ Գիշեք, հոգին ինչ է, ինչ հոգին։ Սևդվող, սևավորող կենդանության ուս։ Եթե այդ սևդվող կենդանական ուս չլա, ոչ մեկ բանալ կոյություն չունենար։ Ուրեմն, զարի հոգին ինչ է, այն ինչ որ զարին սև գուտա, խնձորի զար գտացին է և կենդանություն գուտա, այդ է զարի հոգին։ Գադույու հոգին ինչ է, այն ինչ որ գադու գտացին է և անոր կենդանություն գուտա։ Հիմա Աստված մեզ այն միսը օրենքներ կսպասե, որ մենք մեր քնական երկով կարող չենք ուներ։ Կսե, որ թշնամիտ պիտի սիրես, միշտ պիտի սիրես, Աստված պիտի սիրես, երկուշաբի գունիս նույնսում պիտի դաս մեկը, Աստված կսե մեզ, որ շաունակ պիտի աղոթեք, այսինքն եվ որ մենք կգարտանք այս բաները գսենք, որ ես ինչպես ունեմ այս բաները, այս բաները ինձ համար չէ։ Եվ շիտակ է այս, հիմա ես Շեքսպիրի վեր թադերախաղեր չեմ գրնարքրել, չէ՞, կամ ես Այնշտայնի վեր ինչպես սենք, մեր սպիտեր չեմ գրնարնել, պաս եթե Շեքսպիրը հոգինին մեջս մտնե, գրնայի ուներ, Այնշտայնի հոգին եթե իմ մեջս մտնե, այնադեն կարելի է եսալ Այնշտայնի վեր սնել։ Ուրեմն, Աստված մեզ նա այն մի սպաներ գրնա ուզե, որ միայն ինքը գրնանել, եթե մեր մեջը մտնե, եթե իր հոգին մտնե մեր մեջը, ուրեմն հոնդե գգազմագերվե այդ հոգին, գստեզը նոր մարդ, Քրիստոնյան գստեզը, Քրիստոսը գստեզը մեր մեջը,
հասկացա՞ք։ Ուրեմն Սուրբ Օքի նվադակը մեր մեջ կալ եւ զարի պես դուդա։ Այս անորամա դեպք է սերմի ինա Քրիստոս փոսեցած ճանա, չէ՞ սերմի մասին ասած։ Սերմի պետք է ինա, պետք է մեծնա, պետք է առաջ զիրդա, գանանչի, հետո դերևներ եւ հետո գուդուներ։ Այս Սուրբ Օքի նվադակը մեր մեջ, այս քնական մարդը ծերածել է Աստուծո ոգի։ Մեծ բան է, չէ՞։ Բայց Սուրբ Օքին այս պիտոն է, ան որ մկրտված է եւ իր մկրտության հավատարիմ է, ի վերջո ինքը կամ այս աշխարհի մեջ շատ քիչերուն, բայց անպայման հավիտենական կյանքի մեջ այդ Սուրբ Օքին ոչ մեկ քնական մարդ թշնամին չգրնասրել։ Քնական մարդը գսիրե իր բարեկամը թշնամինալ գադե։ Միայն եթե Սուրբ Օքի գա, այդ սևավորող կենդանական ուշ, որ Աստուծո պատկեր դստեղծեք մեջդ, այն գնասրել ճշտամին, խաչին վրա իր խաչողներ ունայի եւ անոնց գցալի, եւ անոնց համար գաղոտը, ով դեր ձեները անոնց, որով հետև չեն կիտեր խերջերը, թե ինչ են անոն։ Քրիստոս գնասրել իր ճշտամին, որովհետև իր մեջը շարժող ինչ է, Աստուծո հոգին է, Աստված է։ Հետևաբար Քրիստոս նույն հոգին կխոստանա մեր մեջը կա, որպեսզի այն բաները, որ մենք չենք կարող ունել, այն բաները, որ չենք գնահատել եւ Աստծո հաճելի չենք գնահատել, կարողանանք անել, կարող դարձնել մեզ մեր։ Ուրեմն, սիրելիներ, Մարգարեյան շնորհքը, որ Սուրբ Օքին գուկա մեր մեջի, անպայման դեսիքներ դեսնել, ապակայի մասին բաներ դեսնել չեն։ Այդ բաները ու շատ մարգարեներ գործանվեցան, Հութան Իսկարիովտացին ուներ այդ շնորհքը, Հիսուս անոր իշխանություն դված էր թևեր հանելու, դիվանդներ բժշկելու և գներ այդ բաները, այս գործանվեցավ։ Սուրբ Օքին մեր մեջ չգուսե ինքնափեր ափար աճի, մեծնա, բայց իր դերը չգնար, կփոխվի եւ կփոխե։ Հիսուս խոսքն ասավ, դիտի հիշեք, նոր կին ասավ, նոր դիգերուն մեջ կտրվի, եթե նոր կինին կին դիգերու մեջ տնեք, ինչ գնե կբայցեցնե եւ կինին կտապվի։ Հիմա նոր կինին Աստուծո հոգին է, դիգը մենք ենք, այս մեր միսեղեն մարմինն է, դիգը կիրեք ինչ է, կինին հին ժամանակները շիշերում է չեին կներ, կաշի է շինված, ոչ խարիկ կաշի են շինված, թունները այ բարգերու մեջ կտրվեր, կգրվեի, եմ հետո կինը գտարնար այդ խաղողի թուրը, բայց եվ որ կինը գտարնար, այդ թերման պաստոնը ադեն, կինին ինչ գլա, գնտլայն է, եվ նոր կաշի է, անոր հետ միասին ինչ գլա, գնտլայն, ինտիլ չգա, հետո այդ կինին գբարդեն, այդ տիգը գչորանա, եթե անոր մեջ չէ, կին կինի չէ, նոր կինի եթե տնես, այդ ընտլայնակ կինին չի թմանար, ինչ գնե, բայց գբայց։ Հիմա Հիսուս այս արագը պատմեց, այս Սուրբ Օքիի մասին է, Սուրբ Օքին գուկա, մեր մեջը գմուտն է, մենք դիգենք, մեր կյանքը կին դիգե, եվ Սուրբ Օքին կսկսի շարժելու մեր մեջը, գներ շունչը, մեր միտքին մեջ Աստծո խոսքերը գտերը, մեր խիճը կշարժը, գսե որ այս պիտի ունես, այդ պիտի ունես, այդ պետք է ունես։ Եթե մենք պատասխան ունենք Սուրբ Օքի այդ շարժներուն, այնատեն այդ Սուրբ Օքին մեր մեջը կփոխվի, կինի կվերածվի, կգանշանա։ Բայց եթե մենք չիմանանք մեր դամակորությամբ, մեր սխալ դամքով, չիմանանք Սուրբ Օքի այդ փոփոխելու, մեզի փոխելու պրոսեսին, այնատեն կսկսի Սուրբ Օքին թույս տապվելու և օգուտ չենք ունենար, և հետո մենք կթարնանք կին դիգերուն, կուկանք, պաշտամունքը կգատարենք, պանգանենք, ասենք որ հաճույք չեմ առներ, եկեցի եթալ չեմ ուզեր, Սուրբ Կիրկար տալ չեմ ուզեր, աղոթել չկար մեջս, մաթու երես տեսնել չեմ ուզեր, ինչու, որովհետև անպայման Սուրբ Օքի քեզ մեջ համը ուզեն,
քմեջի թամը փոխել ուզ է, բայց քանի որ ազատ կամ դուված է քեզի եւ քուգան փողը չես համագերվի, այնադեն հոն այդ հագացության մեջ, ինչ գլա սուրպոքին չգրնար աշխարհին, սուրպոքի այդ շնորքը քմեջի չաշխատի, որովհետեւ քուն չես արդոներ սուրպոքի այդ աշխարհանքին։ Սիրելիներ, Աստված մեզի կխոստանա Քրիստոսի միջոցով իր էությունը մեզի հետ քաշնելուն։ Սուրբ Հոգիով Աստված ամենեն թանկագին բանը կուտա մեզ։ Իր դարից ավելի թանկագին բանը չկա այլևս։ Ավելի լավ բանը չունենք մենք Աստծուց մեզ ստանալիք։ Բայց մեկ տարբերությամբ գրոնական միտքը Աստուծո մեկ քալիք նվերները դպրումը։ Հոգևոր միտքը Աստված դպրումը։ Հասկացաք։ Գրոնական միտքը այն զավագին գնման է, որ խորդ մոդենա ինչ գնամ անգե արներ։ Ինձ մի քիչ օգնե, մի քիչ տրամդա, մի քիչ անունը, եթե դա լավ գվա, եթե չդա մի քիչ կկրիջտվի։ Ուրեմն գրոնական միտքը գմոդենա Աստուծո, ինչ կստանամ այս Աստուծմը։ Իմ խնդիրներուս ինչպես լուծում կուտա։ Ինչպես ինձը կօգնե, որ նորդում մա արնեմ ես։ Ինչպես կօգնե, որ իմ սիրածի ստիրանամ ես։ Ինչպես կօգնե, որ Ամերիկա երթամ ես։ Այս Աստուծո ինչն եմ ես, քանի մոմ վարեմ, որ այս բաները իրականանա։ Ոտքս կցավի, այս Աստվածը ինչպես կլնա բուժել իմ ոտքս։ Գրոնական միտքը այսպես կմոդենա, ված չէ, չեմ թադաբարդել, այսպես կսկսի։ Այսպես ով մենք կմոդենանք Աստուծո, Աստուծո հետ խոսիր կսորվինք, Աստված ինձ ասեց, քորս կծավի, ինչ կլաս, բժիշկները փամուչին, թույն բուժանի դա եւ այլն, շատ գաղութես, գաղութես եւ այդ աղոթքի մեջ Աստուծո կմոդենաս եւ ուրիշ բաներ կստանաս այդ ցավի մեջ։ Տերևս բժշկությունը կստանաս, բայց բժշկությունն ավելի Աստծո հետ հարաբերվելու կսկսես։ Իսկ հոգևոր միտքը գերթա Աստծո եւ ասե, որ ով դեր թուն ինձի, թուն քեզի դուր։ Իմ սիրած աղոթներեն ամենեն անուշը սա է։ Սուրբի մա աղոթնե, գսե որ ով դեր գսե, քեզի կմոդենամ, եթե Քրախտի սիրով ինձ քրախմի արդեր, եթե քեզի կմոդենամ թժողքի վախով ինձ թժողքն է դեմ, բայց եթե քեզի կմոդենամ քեզի համար, այնադեն դուր ինձ քեզի, որովհետև սիրո բարձրությունը սիրելին է։ Ուրեմն հոգևոր միտքը Աստծո մոդենալու մեջ գտնե Աստված որպես սիրելի։ Եվ միայն Աստուծո գուզեք Աստուծո համար։ Ինչ որ ալբադահից սերգյանքի մեջ։ Ինչ անեցքներեն, ինչ դժողքներեն, ինչ գրակներեն առանցներ։ Այս աշխարհի վերապերյալ որ կանած սեր աղոտները անուն թունելի թարնա։ Եվ դագավին թուպ կմորենակ Աստուծո, Աստուծո համար միայն։ Որովհետև ավելանի չկա։ Աստված մեզ աղավոր նվերներ գնա դա, բայց ավելի մեծ նվեր գնա ալա, որ Աստված ինձին կուտանեսին, իր հոգին կուտանեսին։ Եվ սրերիներ, կարի լուրու այդ է, որ մենք բոլորը ստացանք նգրդությամբ այդ հոգին։ Բայց երբեմն այդ սերմերու ես անուն չեն աճիր, հարմար հողի մեջ չինար, մենք խնամ չենք թարցնել և այդ կպջանա գերտա։ Ուրեմն այդ շնորհքները մեր մեջն է։ Աստված կսպաս է դեր Հիսուսի այդ հրճագավոր խոսքը, որ գսե թրանաչը գգենամ և գտագեմ թուրը, եթե մեկ պանա ներս պիտը մտնեմ, անոր հետ միասին կշերային ընտրիկ պիտի ընենք։ Ուրեմն հիմա կացեք ծեր գուները
սերմեջ եղած Սուրբ Հոգիով խոսեցեք եւ ուսեք որ ես քեզի գուսամ ես քեզի գուսամ Եգուր եւ փոխելու սկսե իմ կյանքս Քրիշկոհ եմ ես կյանքեմ այս եգուր եւ փոխե շարժելու սկսի իմ մեջս փոխե ինձ եւ այդ մարգարեական շնորհքը իմ մեջս ստեղծեց սերը ուրախությունը քաղցրությունը երկայնամուտությունը հավատքը հիզգալությունը ստեղծեց իմ մեջս եւ ես մարդ դառնամ ճշմարիտ մարդ դառնամ Եվ Հիսուս ասավ, ես եկա, որպեսզի դու կյանք ունենաք, ավելի լեցուն կյանք ունենաք։ Եվ այդ միայն կարելի է Սուրբ Հոգիի օգնությունը մենք սկսենք ստանալ ու գլուխացնել այս զուլալ ծիրտը մեր սիրտի մեջ։ Կնորոգե, կթարմացնե և նոր կյանք կտա։ Դեր օրհնեցեք բոլորս սիրելի։